Հայ առաքելական եկեղեցու օրհնությամբ եւ գործարար Հրանտ Վարդանյանի բարերարությամբ Մասիսն արդեն նոր եկեղեցի ունի։ Ազգային եկեղեցաշինական ավանդույթներին համահունչ այս կառույցը միջև հավատացյալների առջև դռները բացելը նախոծվում է ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Արողությանը ներկային երկրի ղեկավարը առաջին տիկինը նաև բարձրաստիճան այլ պաշտոնյան էր։ Եկեղեցին ավարտուն տեսնելը ազգային բարերար Լուսահոգի Հրանտ Վարդանյանի երազանքներ։ Նրա այս ցանկությունն իրականացրին որդիները Միքայել և Կարեն Վարդանյանները։ Մասիս քաղաքը երբևիցե եկեղեցի չունեցել։ Հրանտ Վարդանյանը իր հոգու պարտն է համարել այստեղ եկեղեցի կառուցելը։ Ես և եղբայրս շարունակում ենք իր գործը և ավարտին հասցրեցինք այս կառույցը։ Մեր ընտանիքը բարձր է գնահատում հայ առաքելական եկեղեցու դերը մեր ազգի հասարակական կյանքում, և մենք համոզված ենք, որ Սուրբ Թադեոս եկեղեցին կաշխուժացնի մասիցիների և հարակից բնակիչների հոգևոր կյանքը։ Ինչպես կարգն է Սուրբ Միրոնով վեհապար հայրապետը նախոծում է Սուրբ Սեղանը, խորանի չորսյուներն ու մկրտության ավազանը։ Եկեղեցին այսուհետև կրելու է Սուրբ Թադեոս առաքյալի անունը։ Նա Քրիստոսի 12 առաքյալներից էր, ով Բարդուղիմեոսի հետ Հայաստան եկավ քարոզելու տիրոջ խոսքը։ Թադեոսը մեր երկիր բերեց նաև առաջին Միրոնը։ Սուրբ Թադեոս եկեղեցին կառուցելու համար վեհապար հայրապետը բարերարներ Միքայել և Կարեն Վարդանյաններին պարգևատրեց հայ առաքելական եկեղեցու բարձրագույն պարգևով՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանով։ Եկեղեցին հետաքրքիր նախապատմություն ունի, հիշում է ճարտարապետ Աննահիտ Թարխանյանը։ Դեռուցունականներին երկու նախագիծ էր ներկայացրել Լուսահոգի Վազգեն վեհապարին։ Մեկը ժամանակակից ոճով, մյուսն ավանդական։ Կաթողիկոսն ընտրեց երկրորդը, հիմքերն օծվեցին 1991 թվականին։ Սակայն շինությունը տարբեր պատճառներով առաջ չգնաց։ Եկեղեցու շինությունը սկսվեց այն ժամանակ, երբ դրան ձեռնամուխ եղավ բարերար Հրանտ Վարդանյանը։ Ներքին տարածքը ձևավորված է երկու խաչվող քառակուսիներով, որոնք խորհրդավորում են դեռ հին հայկական պատմության մեջ հավերժությունն ու հավատքի մաքրությունը։ Թարխանյանը նկատում է, Սուրբ Թադեոս եկեղեցին կառուցվեց շատ արագ ու մեծ եռանդով։ Առաջին հայացքից էլ տպավորություն է ստեղծվում, որ այն տաշված է 1.5-ական քարից, բայց սա ճարտարապետի ու բարերարի համատեղ լուծումն է։ Հանքից բերված բազմերանգ քարերը նախ համարակալվեցին, ապա տաշվեցին ըստ նախագծի։ Այն, ինչ որ թվացյալ առաջին հերթին թվում էր բացասական ինչ որ մի հատկություն եկեղեցու համար, կարողացանք դարձնենք իր յուրովի հատկությունը։ Մասիսի հավատացյալ ժողովրդի համար սա մեծ նվեր է, նկատում են արարողությանը ներկա հյուրերը։ Եկեղեցին որքան համեստ է կառուցված, նույնքան էլ շքեղ է, շեշտում է գրող Ռազմիկ Դավոյանը։ Հրաշալի մթնոլորտ է ստեղծում աղոթարարների համար, ովքեր պիտի գան այստեղ աղոթելու։ Մենք այն օշտեցինք Աստծո տնով, ուր պիտի տեղի ունենա աղոթք, որից բխի օրհնությունը մեր ժողովրդի համար։ Լրիվ արտահայտում են հոգևոր արժեքը, որը յուրաքանչյուր հայի մեջ կա։ Ես որպես հայ առաքելական եկեղեցու զավակ շնորհակալություն եմ ուսում հայտնեմ Վարդանյան ընտանիքին, իմ ընկերներին, Միքայելին և Կարենին։ Եվ ինչպես եկեղեցական ավանդույթն է պահանջում, Օծման Արարողությանն անմիջապես հաջորդում է Անդրանիկ Պատարակը։ Հոգևոր հովիվ նա մատուցում է հավատացյալ ժողովրդի ներկայությամբ։